Ողջույն բոլորին, ես Շողիկն եմ եւ դուք դիտում եք Shine&Food-ը։ Ինչպես եւ դուք, այնպես էլ ես շատ ժամանակ եմ անցկացնում համացանցում ու հիմնականում YouTube-ում ու ամենաշատը ինձ հանդիպում են տեսանյութերը լայֆհաքերի մասին։ Օրինակ, ինչպես 5 րոպեում բաժակից ստանալ աթոռ, ինչ որ մի բանից ստանալ այլ մի բան, այդ պատճառով որոշեցի ստուգել մի քանի լայֆհաք եւ այդ մասին տեսանյութ նկարել։ Այսօրվա գլխավոր բաղադրիչը ձուն է եւ այսպես լայֆհաքեր ձվի հետ կապված։ Սովորական մարդիկ, երբ ցանկանում են ձվի սպիտակուցը առանձնացնել դեղնուցից, ապա նրանք դա անում են ձվի կճեպի օգնությամբ։ Ինչպես տեսնում եք, այս տարբերակը այդքան էլ լավ չի աշխատում, որովհետև կճեպներ են ընկնում մեջի եւ դեղնուցից մի փոքր հատված։ Ամենաշատը ցանկանում եմ ես մի լայֆհակը ստուգել, ասում եմ, որ սովորական դատարկ պլաստիկե շշի միջոցով հնարավոր է այդ սպիտակուցը առանձնացնել դեղնուցից, բայց մի տեսակ թերահավատորեն եմ մոդելում դրան, ստուգենք հիմա։ Անկեղծ զարմացած եմ, որ այսպես ստացվեց, անկեղծ չէի սպասում, որ կաշխատի այս լայֆհակը, բայց այս լայֆհակին ես դնում եմ լայք։ Հաջորդ լայֆհակի համար մեզ անհրաժեշտ է ձագար, ասում եմ, որ ձագարի օգնությամբ նույնպես հնարավոր է սպիտակուցը առանձնացնել դեղնուցից։ Հիմա կստուգենք։ Շատ դանդաղ է աշխատում այս լայֆհակը ու չգիտեմ մինչև վերջ կաշխատի, թե ոչ։ Այնքան դանդաղ է, որ քիչ է մնում ձեռքով միջից վերցնեմ ու դնեմ մյուս ափսեի մեջ։ Ինչպես տեսնում եք, այս լայֆհակը չի աշխատում, կամ էլ կաշխատի, եթե 10 րոպեից ավել սպասեմ, բայց ժամանակ չկա, այնպես որ ես այս լայֆհակին դնում եմ ոչ։ Բայց լուրջ, տեսանյութերի մեջ այնքան արագ էր այդ ամեն ինչ այդ պրոցեսը, մի անգամից սպիտակուցն ու դեղնուցը առանձնանում էին իրարից, բայց այս դեպքում ասում եմ, որ ձվի սպիտակուցն ու դեղնուցը հնարավոր է իրարից առանձնացնել, նաև սովորական ափսեի և բաժակի օգնությամբ։ Ինչպես տեսնում եք, այս լայֆհակը նույնպես աշխատում է ու շատ հեշտ է, քան թե ձագարի օգնությամբ դեղնուցը առանձնացնելը։ Դե ինչ այսօրվա համար այսքան, ինչպես տեսակ լայֆհակներից մի քանիսն աշխատեցին, մի քանիսը ուղղակի չաշխատեցին։ Մեկնաբանություններում կարող եք գրել, թե ինչպիսի լայֆհաքեր կուզենայիք, որ փորձեի հաջորդ հաղորդումների ընթացքում, իսկ ես էլ գնամ տեսնեմ, թե ինչ եմ անում այն ջարդած ցվերի հետ։ Գնացի, կհանդիպենք հաջորդ շաբաթ, հաջողություն։